Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, որտնալոր մարզային հեռուստային գերության եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի հավելվածը։ Հրավիրում եմ բոլորի ուշադրությունը, որովհետև խոսելու ենք մի շատ կարևոր հարցի՝ ընտանիքի առողջության մասին։ Եվ հենց դրա համար մեզ տաղավարում են առողջապահության նախարարության մայրական և վերարտադրողական առողջության բաժնի պետ բժշկական գիտությունների դոկտոր Գայանե Ավակյանը և Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի վարիչ, լուրմարզի գլխավոր մանկաբարձգինեկոլոգ, բժշկական գիտությունների թեկնածու Արամ Ավալյանը։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեզ տաղավարում եք, և պարոն Ավալյան, ձեր թույլտվությամբ տիկնոջ հետ սկսենք զրույցը։ Ինչ ասել է ընտանիքի առողջություն և ինչ է անում առողջապահության նախարարությունը առավել լավ արդյունքներ ունենալու համար։ Առողջապահության նախարարությունը անկախացման տարիներից ի վեր մեծ ուշադրություն է դարձնում կանանց վերարտադրողական առողջությանը, որովհետև ընտանիքի առողջության հիմքը կնոջ առողջությունից է սկսվում, հետևաբար բոլոր մեր ծրագրերը, մեր ռազմավարությունները ուղղված են կանանց առողջության բարելավմանը։ Մենք գիտակցում ենք, որ ընտանիքը մեր պետության հիմքն է։ Հետևաբար, որքան առողջ ընտանիքներ, այնքան բարեկեցիկ և առողջ պետություն։ Եվ մենք նշանաբան ունենք, որ ազգի ճակատագիրը մայրերի ափերի մեջ է, նժդեհի այդ մեծ խոսքերը։ Հետևաբար, ամեն ինչ արվում է կանանց առողջության պահպանման համար։ Վերարտադրողական առողջությունը բավականին լայն հասկացողություն է, նրա մեջ մտնում է ամեն ինչ, սկսած նորածնային տարիքից, դեռահասության տարիք, այնուհետև սեռահասունություն, հատկապես կնոջ հղիություն, անվտանգ հղիություն, անվտանգ ծննդաբերություն, իհարկե ցանկալի թվով երեխաներ ունենալու, հա, հիմք, որպեսզի կինը իր կյանքի ընթացքում ունենա ցանկալի թվով հղիություններ և ցանկալի թվով ծնդաբերություններ, այսինքն ցանկացած երեխա այդ ընտանիքում լինի սպասված, կինը չդիմի աբորտների, սա մեր կարևորագույն խնդիրներից մեկն է, իսկ եթե դիմում է աբորտի, ապա մենք պարտավոր ենք անվտանգություն ապահովել, մենք պարտավոր ենք արդեն բարձր տարիքում այս կանանց համար առողջության այլ ասպեկտներով հետազոտել, կրծքագեղձի քաղցկեղ, արգանդի վզեկի քաղցկեղ, սրանք հաճախանում են 30-ից, 40-ից բարձր տարիքային խմբերում։ Այ սրանք են այն բոլոր մեր ուղղությունները, որով մենք աշխատում ենք, առողջապահության նախարարությունը մշակում է քաղաքականություն, մշակում է, հա, ռազմավարություն, ծրագրեր, իսկ մեր գործընկերները Երևան քաղաքում, մյուս քաղաքներում, մարզերում իրականացնում են այդ ռազմավարություն, այդ նպատակային ծրագրերը ուղված կնոջ առողջության պահպանմանը։ Ինձ շատ հետաքրքիր է Լոռու մարզին հատուկ խնդիրները, որոնք են, կան արդյոք ուսումնասիրություններ։ Գիտեք, ասեմ ձեզ, որ մարզերը իրար բավականին նման են, Լոռու մարզը չի առանձնանում իր վատ ցուցանիշներով, մենք ունենք մարզեր, որոնք ունեն ավելի վատ ցուցանիշներ, և Լոռու մարզում մենք ունենք մարդկային բավականին լուրջ պոտենցիալ մանկաբարձ գինեկոլոգների, համարյա բոլոր տարածաշրջաններում ունենք բանիմաց, հա, վիրահատություններին տիրապետող մանկաբարձ գինեկոլոգներ, կանանց կոնսուլտացիաներում աշխատում են բավականին հմուտ, լավ մասնագետներ, և այդ տեսակետից Լոռու մարզի տվյալները վատ տեսակետից չեն առանձնանում։ Ասեմ, որ նաև գլխավոր մանկաբարձ գինեկոլոգը մարզի բարձր բարձրակի մասնագետ է, որը կարողանում է իր մարզի բոլոր ծանր դեպքերում ցուցաբերել անհետաձգելի բուժօգնություն ծնդոգնության ոլորտում, որը շատ գովելի և շատ դրական միտում է այս մարզի համար։ Եվ փաստորեն կանայք ստիպված չեն լինում հասնել մայրաքաղաք, այդ ամենի համար այլ մարզերում կարծես թե այդպես է։
անկեղծորեն ասած, լոռու մարզից շատ Երևան դիմողներ չկան։ Երևան շատ դիմում են Երևանին մոտ մարզերը՝ Արարատ, Արմավիր, Արագածոտն, Կոտայք, բայց լոռու մարզը ոչ։ Լոռու մարզը իր խնդիրները կարծես թե կարողանում է տեղում լուծել, իհարկե, այն բոլոր դեպքերը, որոնք կարիք ունեն ավելի նեղ մասնագիտական հետազոտման, բուժման, ուղեգրվում են Երևանի առաջատար կլինիկական հաստատություններ։ Շնորհակալություն եւ պարոն Ավալյան, թեև մասնագիտական որակները բարձր են եւ ամեն ինչ այդ առումով կարքին է, մենք ունենք ծննդատան այսպես շենքի խնդիր, իհարկե Փառք Աստծուն, որ կառուցվում է նոր ծննդատունը Կարեն եւ Սամվել Կարապետյանների աջակցությամբ, բայց այնուամենայնիվ ինչպես են դիմանում եւ ինչ ժամանակացույց կա ծննդատան նոր ծննդատան շենքի համար։ Շնորհակալություն հրավերի համար, ես Եվս մի արմեն իմ գործընկերոջ մտքերին եւ ցանկություններին եւ ուզում ձեզ տեղեկացնել, որ Լոռու մարզը ցուցանիշներով բավականին բավարար վիճակում է գտնվում երկար տարիներ, երևի մոտ 10 տարի մենք մայրական մատուցան ցուցանիշ չունենք ոչ միայն Վանաձորի ծննդատանը, այլև ամբողջ Լոռու մարզի տարածաշրջանում մանկական մատուցան ցուցանիշը միջին հանրապետական ցուցանիշների սահմաններում են, նա բավականին գովեսնող ցուցանիշ է, որտեղ մեր ամբողջ աշխատանքը, մեր ամբողջ թիմի գործունեությունը պետք է ուղղվի այո անվտանգ ծննդողության սպասարկմանը։ Մենք կարծես նայում ենք ծննդողությունը որպես ֆիզիոլոգիական process, սակայն այնպիսի մի խնդիրներ մենք կարող ենք ունենալ, որ ան աչալուրջ պետք է լինի եւ կարողանանք այո առողջ մարդ առողջ երեխա հապողվել։ Այսօր ծննդատան պայմանները բնականաբար համատելու երկրաշարժից հետո տնակային պայմաններին համատաբար նորմալ է, սակայն Փառք Աստծո, որ 1 տարի հետո ըստ օրացույցի մենք կունենանք ժամանակակից ապարատուրաներով հագեցված շատ լավ շենքային պայմաններ, որ ճիշտ է այսօր ամենահիմնական խնդիրը երևի որ մարդիկ իրան ծանոթների կամ ինչ որ այլ խնդիրներով դիմում են Երևան քաղաքի ծնդատները, մենք այդ պայմանները կունենանք 1 տարի հետո եւ կարծում եմ որ կարիք չլինի, որպեսզի մարդիկ ստիպված պայմանների ձեռնելով դիմեն այլ բուժհաստատություններ, սպասարկում ստանան իրենց տարածքում։ Իսկ որակի առումով այսօր մենք պատրաստ ենք սպասարկելու ցանկացած հղի կնոջ, իհարկե եթե այդ հղի կնոջ մոտ չկա բարձր ռիսկի իրավիճակ, որ մենք պարտավոր ենք նախարարի հրամանով ինքներս ուղեկցել երրորդ մակարդակ, որտեղ ավելի ուրիշ պայմաններ կան, որոնք որ դա նախատեսված է տվյալ ծնդոկտության ծառայություն սպասարկող հիմնարկության համար, բայց պետք է ասեմ, որ բավականին լուրջ ենք մոտենում, ինչպես Վանաձոր քաղաքում, այնպես նաև շատ սերտ կապերի մեջ ենք տարածաշրջանի բոլոր մանկաբարձ գինեկոլոգների հետ եւ այս հարցը մենք իրար հետ կարողանում ենք ճիշտ համագործակցությամբ աշխատել։ Ասավելացնեմ, որ ոչ միայն ծննդողության հարցով, այլ նաեւ գինեկոլոգիական հիվանդների սպասարկման հետազոտման հարցով այսօր մարզը հնարավորություն ունի ցանկացած ախտորոշում վերջնականապես հաստատելու կամ ժխտելու, ունենք բոլոր հնարավորություն լաբորատոր հետազոտության մեթոդները եւ յուրաքանչյուր տարի մենք էլ տարածաշրջանում կատարում ենք մոնիտորինգ, 14 թվականի հետազոտության արդյունքները քննարկել ենք Լոռու մարզպետի ներկայությամբ, եղել են որոշակի հանձնարարականներ, հոկտեմբերին եւս նախատեսում ենք ուսումնասիրություններ կատարել եւ հղիների սպասարկման եւ գինեկոլոգիական հիվանդների հետազոտության մոնիտորինգ եւ արդյունքները երբեք քննարկենք։ Այստեղ մեր նպատակը նաեւ որ կարողանանք ճիշտ ուղղություն տալ եւ ճիշտ կազմակերպել այն չափորոշիչներով աշխատել, որ այսօր գործունեության ժամանակակից բժշկության մեջ, այն չափորոշիչներով, որոնք որ այսօր առողջապահության նախարարությունը մեզ հատկացնում է, բավականին շատ լավ գործընթաց է, շատ հեշտացնում է եւ բժշկի աշխատանքը, այնպես նաեւ վաղը այլ իրավաբանական պատասխանության հարցը բավական հեշտացնում է։ Այնպես որ այսօրվա պայմաններով մենք կարծում եմ ունենք բավարար արդյունքներ, սերտ կապերի մեջ ենք, ինչպես տարածաշրջանների, այնպես նաև վերադաս մեր գլխավոր մասնագետների հետ եւ Փառք Աստծո մենք մայրական մահացության, մանկական մահացության հարցով այսօր համարյա շատ ցածր մակարդակի վրա ենք։ Վերջին 10 տարվա ընթացքում մարզում մայրական մահացություն ստացիոններում չի գրանցվել։ Շատ բար, եւ ես գրեթե համոզված եմ, որ կանանց եւ առհասարակ ընտանիքի առողջության խոչընդոտող հարցերից գլխավոր հարցերից մեկը դա հենց այն է, որ տեղեկացվածության պակաս կա։ Այ հետաքրքիր առողջապահության նախարարությունը այդ ուղությամբ ինչ է անում, որպեսզի կանայք նույն հա իմանան ինչպես վարվել այս կամ այն դեպքում։ Հարցը շատ լավ է։
գիտեք, մեր ցանկությունները մենք պետք է տեղ հասցնենք։ Օրինակ, կարևորագույն մեր ռազմավորական ուղղություններից մեկը այն է, որ կինը ունենա միայն ցանկալի հղիություններ, չունենա հղիության արհեստական ընդհատումներ։ Սա շատ կարևոր ծրագիր է, որովհետև եթե կինը դիմում է հղիության արհեստական ընդհատման, ցանկացած հղիության արհեստական ընդհատում իր հետ կարող է ունենալ հետևանքներ։ Մենք 2000 թվականին ունեինք Հանրապետությունում 31.9%-ական անպտղության մակարդակ, այսինքն ամեն երրորդ ամուսնական զույգ տարապում էր անպտղությամբ, հատկապես երկրորդային, այսինքն 3-4% առաջնային էին, սրանք երեխաներ չունեցող զույգերն էին, իսկ 28%-ը երկրորդային անպտղություն։ Եվ այդ անպտղությունների առաջացման հիմնական պատճառներից մեկը հղիության արհեստական ընդհատումներն էին։ Մենք կարողացանք երկրում տարածել, այնպես ասում եք, իրազեկել կանանց, որպեսզի նրանք ունենան գրագետ մոտեցում իրենց վերարտադրողական ֆունկցիայի նկատմամբ, խուսափեն անցանկալի հղիությունից, խուսափեն անցանկալի հղիության ընդհատումից և դրանով իսկ պահպանեն իրենց վերարտադրողական առողջությունը, որ ցանկացած ժամանակ կարողանան ունենալ երեխա։ Իսկ ինչպես խուսափեն, այդ շատ կարևոր հարցը, դա այսօր աշխարհը արդեն դրա լուծումը գտել է, ժամանակակից հակաբեղնավորիչ միջոցներ են։ Մենք չենք պրոպագանդում, որ կինը չունենա երեխա, մենք ուզում ենք, որպեսզի կինը պահպանի իր վերարտադրողական ֆունկցիան, որպեսզի 1-2 երեխայից հետո, եթե ուզում է ունենալ երրորդը, այդ երրորդն էլ կարող է ունենալ, չկորցնի իր մայրանալու ֆունկցիան աբորտների, բորբոքումների, սրավարակների հետևանքով։ Հետևաբար, այսօր կան բոլոր լրատվական միջոցները, այսօր կան բազմաթիվ իրազեկման թերթիկներ և կանանց կոնսուլտացիաներում, և բժշկական կազմակերպություններում, և փառք Աստծո մեր 99% կանանց գրագետ են և կարդում են, հետևաբար իրենց համար շատ հասանելի են մեր իրազեկման այդ բոլոր թերթիկները։ Բացի այդ, տարին մեկ անգամ կինը ունի պետպատվերի իրավունք դիմելու իր կանանց կոնսուլտացիան, սա առողջ կանայք, եթե կա ախտաբանություն, ցանկացած դեպքում կարող է դիմել, իսկ եթե ունի որևէ ախտաբանություն, ցանկացած դեպքում, իսկ եթե ոչինչ, ոչ մի անհանգստացնող երևույթ, այնուամենայնիվ տարին մեկ անգամ պետք է դիմի իր տեղամասային բժշկին, խորհրդակցի իր տեղամասային բժշկի հետ, ստանա և սկրինինգ հետազոտություններ, արգանդի վզիկի, կրծքագեղձի և այլը, և իհարկե խորհրդատվություն, ինչպես ճիշտ պահել իրեն, ինչպես պահպանել վերարտադրողական ֆունկցիան, ինչպես խուսափել անցանկալի հղիությունից, և եթե անցանկալի հղիություն կա, ուր դիմել, որպեսզի անվտանգ լինի ընդհատումը։ Գիտեք, վերջին միտումի մասին կուզեի խոսել, որ և Հանրապետությանն է բնորոշ, և երևի Վանաձորի և Լոռու մարզին հաճախ կանայք ինքնուրույն դիմում են դեղորայքի միջոցով հղիության ընդհատմանը։ Դեղորայքային մեթոդը դա շատ լավ մեթոդ է, անվտանգ մեթոդ է, աշխարհում ընդունված մեթոդ է, և Վանաձորի բժշկական հիմնարկներում նույնպես կարող են այդ մեթոդը օգտագործել, որտեղ մենք ունենք կլինիկական չափորոշիչ, ինչպես օգտագործել այդ մեթոդը, բայց կինը ինքնուրույն չպետք է դիմի, ինքնուրույն հարևանի, ընկերուհու, ծանոթի խորհրդով դեղատնից վերցնի դեղորայք, խմի և ընդհատի հղիությունը, և ծանր բարդություններով, արյունահոսությամբ, բորբոքումներով ընկնի արդեն բժշկական հաստատություն։ Եթե կինը գնում է այդ ձեր ասաց տարբերակով հարևանի ընկերուհու և այլնի միջոցով, ինչն է նրանց ստիպում, գուցե բժշկական կենտրոններում սպասարկվել է գումար արժե, ինչը կարող է լինել պատճառ։ Հղիության արհեստական ընդհատումը սոցիալական խմբերի համար անվճար է, բայց ոչ սոցիալական խմբերում ընդգրկված կանանց համար վճարովի է, սա նաև դրվել է նրա համար, որ մենք աբորտները նվազեցնենք, հա, մենք չենք խթանում աբորտները, մենք աբորտ ուզում ենք նվազեցնել որպես լրջագույն միջամտություն, որը կարող է վնասել կնոջ առողջությանը։
ինքը վճարով է, բայց դեղորայք գնելը նույնպես արժեք ունի, հետևաբար կինը պետք է գնա անվտանգ ճանապարով, անպայման բոլոր դեպքերում դիմի բժշկական հաստատություն, եթե ինքը նախընտրում է դեղորայքային մեթոդը, մեր բժիշկները գրագետ ձևով կանեն դեղորայքային մեթոդով ընդհատում, բայց հսկողության տակ, ոչ թե ինքնուրույն, երբ առանց հսկողության խմում են այդ դեղերը և ունենում են շատ լուրջ բարձություններ։ Կարելի է այսպես ասել, որ անցանկալի հետևանքներից խուսափելու համար պետք է դիմել բժշկի բարձրաստիճան։ Բոլոր դեպքերում, հղիության առաջին նշանների դեպքում ևս պետք է դիմել բժշկի, որպեսզի ստանան ճիշտ խորհրդատվություն, ճիշտ հետազոտություն, որը կապահովի հղիության նորմալ ընթացք։ Շատ բարի, իսկ եթե այնուամենայնիվ, պարոն Ավալյան, խնդրում եմ դուք պատասխանեք, դուք ևս կարող եք միջամտել այս հարցում, եթե կա այնուամենայնիվ անցանկալի հղիությունը եւ միևնույն է կինը պետք է գնա այդ ճանապարհով, խնդրում եմ, քայլերի հերթականություն կոնկրետ Վանաձորում ինչպես է դարվում։ Հղիության արհեստական ընդհատման հետ կապված որոշումը կայացվում է տվյալ մարդու իրենց ընտանիքում, այնուհետև դիմում են բժշկական հաստատություն հղիությունը ընդհատելու։ Բժշկական հաստատություն գոյություն ունի երկու տիպի ընդհատման ձև՝ նախ վիրաբուժական և երկրորդը դեղորայքային։ Եթե ես չեմ սխալվում, 3-4 տարի առաջ Վանաձորի բժշկական կենտրոնում իրականացվեց դեղորայքային անվճար հղիության ընդհատման ծրագիր, մենք կիրառել ենք մոտ 150 հոգու վրա և գոհ են, մեծամասը գոհ են, մենք ունեցել ենք 146 ինքնաբերաբար վիժում դեղորայքի առանց որևէ վիրաբուժական միջամտության։ Մենք դրա մասին քննարկել ենք և սեմինարներ են եղել։ Այսօրվա դրությամբ այդ ծրագիրը մենք կարող ենք իրականացնել բժշկի տված ինֆորմացիայի վրա, այսինքն բժիշկները բոլորը գիտեն, ինչպես պետք է դեղորայքային ընդհատման սխեման տրամադրեն տվյալ անձնավորությանը, խորհրդակցել, այնուհետև որոշում կայացնել։ Շատ դեպքերում համաձայնվում են, ես չեմ ասի, թե բոլորը պատրաստ են վիրաբուժական միջամտության, ուղղակի այն մարդիկ, ովքեր Վանաձոր քաղաքից հեռու են, հատկապես գյուղական բնակչությունները, մի քիչ անհանգստանում են, եթե բարդություն լինի, ինչպես կարող են դիմել երկրորդ անգամ, ավելի միանգամից վիրաբուժական ճանապարհով ընդհատել և գնալ տուն։ Սակայն մեզ մասը օգտվում, այնպես որ ստացիոնարում բժիշկները բոլորը տրամադրում են ինֆորմացիա և ընտրությունը դարձյալ կատարվում է տվյալ կնոջ կողմից, թե ինչպես է ինքը ցանկանում հղիությունը ընդհատել։ Այստեղ պետք է քննարկել այն հարցը, թե ինչու պետք է հասնի հղիության ընդհատման արհեստական, այս հարցը պետք է քննարկել, ինչպես դեղորայքային հակաբեղ բնորոշներով, տարբեր եղանակներով կարելի է կանխել։ Այս հարցը այսպես պետք է լինի, որ մենք կարողանանք չհասցնենք այս վիճակին, մենք բավականին փոքր ենք ազգով և մեզ դա շատ կարևոր խնդիր է, մենք բավականին խնդիր ունենք, եթե ավելացնեմ նաև, որ այո, ցանկացած վիրաբուժական միջամտություն դա կնոջ առողջանը որոշակիորեն անպատճառ վնաս է բերում, ընդ որում կինը ոչ թե 1 անգամ, 2 անգամ, կինը որ 15-20 անգամ դիմում է հարստական հղության ընդհատման, այնպես որ սա բավական լուրջ խնդիր է և դրա հարաբերյալ շատ ուշադրություն դարձնել։ Շատ բարի, և տեղատներում վաճառվող այդ դեղորայքը, որի մասին մենք նախնական զրույցում խոսում էինք, և պաստորեն դա բժշկի ցուցումով պետք է ձեռք բերել, և նաև բժշկի ռեցեպտով, ինչպես են կոչում դրանք, դեղատոմսով, այո։ Դուք շատ ճիշտ հարց եք բարձրացնում, որտեղ դեղորայքային աբորտի ժամանակ օգտագործվում է երկու հիմնական դեղ, իսկ կանայք, երբ ինքնուրույն են դիմում այդ միջոցին, իրենք մի դեղն են օգտագործում, իսկ այդ մի դեղը բերում է ծանր հետևանքներ, սա առաջին։ Երկրորդը, չի կարելի ինքնուրույն դեղ ընտրել և օգտագործել, որտև հաճախ կարող է լինել ոչ հղիություն, հաճախ կարող է լինել հղիություն արտարգանդային, իսկ դու դեղ օգտագործում ես և վիճակ ավելի բարդացնում եք։ Ես խիստ կարևորում եմ պարոն Ավալյանի ասած այն միտքը, որ կինը անհետաձգելի վիճակներում միայն պետք է դիմի հղիության արհեստական ընդհատման, կինը պետք է լինի այնքան գրագետ, որ ունենա ցանկալի թվով հղիություններ, 3-4-5, մենք մանկաբարձ գինեկոլոգներ ենք, մեր օբյեկտը ծնդաբերությունն ու ղիկինն է, և մենք շատ լավ կզգանք մեզ, և երկիրն էլ դրանից ավելի հզոր կլինի, եթե ընտանիքները չբավարարվեն 1-2 երեխայով, ունենան 3-4 երեխան, առաջներում
բարեմաղթության ժամանակ ասում են 7 որդով սեղան նստեք եւ չպետք է ամեն ինչը կապենք սոցիալ տնտեսական պայմանների հետ։ Մեր տատիկները, մեր մայրիկները, որ ունեցել են 4, 5, 6 երեխա, նրանք ավելի լավ չէին ապրում մեզնից։ Նրանց սոցիալական պայմանները, կենցաղային պայմանները ավելի լավ չէին, բայց ունենում էին։ Փոխվել է մեր վարքագիծը վերարտադրողական։ Կարծես թե կինը ավելի շատ կենտրոնացած է իր կարիերայի, հա, իր մարմինը պահպանելու, չգիտեմ, տարբեր հարցերի եւ փորձում է 1-2 երեխայով սահմանափակվել, մեխը գցում է սոցիալ տնտեսական պայմանների վրա։ Անշուշտ դա կա, ոչ ոք չի ժխտում։ Ո՞տ են դարձել քանայք ավելի։ Չի ասի ալարկոտ, մի տեսակ կարծես թե փոխվել է մշակույթը։ Առաջներում 1-2 երեխան դա շատ քիչ տոկոս էր, բայց հիմա հիմնական է դարձել։ Հետևաբար մե իմ հորդորը մեր կանանց չվախենան հղյանալուց եւ ցանկալի ծնդաբերությունից, ունենան մեծ թվով երեխաներ, չխուսափեն բժիշկներին դիմելու այդ կարևոր հարցից, բարյացակամ լինեն իրենց անձի նկատմամբ։ Թե չէ մեր հայկանակ ինչպես ամեն հարցի պատասխան ու եւ ուշադրություն ունեն, կենցաղային, ընտանիք եւ այլը, եւ այլը մոռանում են իրենց, բայց իրենք չեն կարևորում, որ եթե իրենք անառողջ են, եթե իրենց հետ աստված չան մի բան պատահի, այդ ընտանիքը փլզվում է։ Հետևաբար հարգելի կանայք, դարձեք բարյացակամ ձեր անձի նկատմամբ, դիմեք բժշկական հաստատություններ, կապ պահեք ձեր ընտանեկան բժիշկների, մանկաբարձ գինեկոլոգների հետ, ստացեք խորհրդատվություն եւ ավելի գրագետ կազմակերպեք ձեր եւ ընտանեկան կյանքը, եւ սեռական կյանքը, եւ պահպանեք ձեր վերարտադրողական առողջությունը, ֆունկցիան, որ ցանկացած ժամանակ, երբ ուզենաք երեխա ունենալ, կարողանաք այդ ֆունկցիան իրականացնել։ Չկորցնեք այդ ֆունկցիան։ Շատ բարի, առողջապահության նախարարությունը բազմաթիվ ծրագրեր է իրականացնում ծնելության մակարդակի բարձրացման եւ այլնի հետ կապված, այ օրինակի համար ծննդաբերությունը անվճար դարձնելու վերջին այդ որոշումը։ Այնուամենայնիվ, եթե դուրս են գալիս հասարակության մեջ, կան այսպիսի դժգոհություններ, որ մենք միևնույնն է շատ ենք ծախսում, միևնույնն է այսպես, միևնույնն է այնպես, ինչ կասեք այդ մասին, կա արդյոք վերահսկողություն, որպեսզի կինը իսկապես մտնի ծննդաբերելու եւ ոչինչ չվճարի։ Գիտեք ինչ, եթե շատ անկեղծ լինեք, 2008 թվականից, երբ մտավ ծնդոկնության պետական հավաստագիրը, 2011 թվականից երեխայի պետական հավաստագիրը, նա միջև 7 տարեկան երեխաների ստացիոնար, իսկ կնոջ համար հղիության առաջի օրվանից ամբողջ հսկողությունը, հետազոտությունները, ծնդաբերությունը եւ հետընձյան 42 օրը ներառված են, պետական պատվերի մեջ։ Եվ այս պետական պատվերը նշանակում է, որ ինքը անվճար է իրականացվում։ Իդեպ ասեմ, մենք շարունակաբար անում ենք մշտադիտարկում, հիմա նորից մշտադիտարկման փուլում ենք, շտով նաեւ Վանաձոր եւ Լոռու մարզ կայցելի նախարարության աշխատակազմից ընտրված հանձնաժողովը։ Մենք այդ հարցին շարունակաբար անդրադառնում ենք եւ տալիս ենք կանանց հատուկ թերթիկներ, լրացնում են իրենց կարծիքը, ինչքան վճարումներ են անում, հասարակական կազմակերպություններն են անում նման հետազոտություններ։ Ես կարող եմ ուղակի փաստել եւ ասել եւ ուղիղ նայել բոլորին, որ 2008 թվականից առաջ եւ 8-ից հետո բոլոր հղիները կարող են փաստել, որ իրենք եթե ծախսեր արել են, ապա նվազագույն ծախսեր են արել։ Եվ այդ ծախսերը եղել են ուղակի սպասարկման հետ կապված, անհատական պալատ, չգիտեմ, անհատական մոտեցում, այսպես, իսկ ընդհանուր ծննդոգնությունը անվճար է։ Ավելին ասեմ, միջև 42-րդ օրը բոլոր հղիությունից միջև հետընձյան 42-րդ օրը ոչ միայն ծննդաբերությունը, հղիությունը, այլև հղի կնոջ եւ ծննդկանի հետ կապված բոլոր բժշկական օգնությունները կազմակերպում են պետական պատվերի շրջանակներում։ Սա կարևոր խթաներ ծնելիության բարձրացման համար։ Ծնելիության բարձրացումը սոցիալական խնդիրներ են, սա առողջապահական չի, բայց մենք ինչ ենք անում, որ ծնելիությունը բարձրանա։ Առաջինը, տեսեք, անպտղությունը
2000 թվականին 31.9%, 2014 թվականին հետազոտությամբ փաստվել է 14.8%, 2.2-տասնորդական անգամ, պատկերացնում եք, 10 տարում մենք կարողացել ենք անպտղության մակարդակ իջեցնել, սա նշանակում է, որ մեր կանայք արդեն կարող են, այդքան կանայք, որ ունեն երկրորդային անպտղություն, կարող են ծնդաբերել և ընտանիքը դառնա, այսպես ասենք, երեխա ունենա, երջանկանա։ Մյուս կարևոր հարցը, կառավարության որոշումով անպտուղային զույգերը, որոնք ընդգրկված են սոցիալական այդ համակարգում, փարոս կոչվող համակարգում, ունեն 30 և ավելի միավոր, կստանան անվճար հետազոտություն և անհրաժեշտության դեպքում արհեստական սերբնավորում։ Իսկ 10 միավորից 30 միավոր ունեցողները կստանան արտոնյալ պայմաններով բուժական օգնություն, այսինքն համավճարի եղանակով։ Հավատացեք, որ սա շատ կարևոր քայլ է, որպեսզի մենք կարողանանք այն ամուսնական զույգերին, որոնք չունեն հնարավորություններ վճարելու հետազոտման համար, որոնք վճարովի են, պետությունը վերցնի իր վրա։ Սա մի քայլ է ծնելության բարձրացման համար։ Բացի այդ, մենք հիմա կարողանում ենք 600-700 գրամանոց երեխաներին, ծնորածիններին, որոնք առաջներում անպայման մահանում էին, 70%-ով այդ երեխաներին կյանքի կոչել, ինտենսիվ թերապիա կազմակերպել, սա նույնպես բնական աճի նպաստող գործոն է։ Եվ իհարկե հղության ինքնաբեր վիժումներ, տարբեր ախտաբանությունների դեպքում, բուժօգնության այնպիսի կազմակերպում, որը բերի ծննդաբերության։ Բայց շնորհակալություն և պարոն Ավալյան, առողջապահության նախարարության ներկայացուցիչն էլ այստեղ է, գուցե որպես ահազանգ, գուցե որպես որոնք են մարզում առկա խնդիրները, գլխավոր խնդիրները, որոնք հրատապլուծում են պահանջում այս տեսանկյուններից։ Դա ընթացիկ հարցեր են և այսպես արտառոց հրատապլուծող հարցեր չեն, ուղղակի ընթացիկ հարցեր են, որ ես էլ միանում եմ Գանես Սանասարյանի մաղթանքներին, որ կինը այո չխուսափի, ժամանակին դիմի այսօր կառավարության որոշմամբ անվճար հետազոտություններ է կատարվում Արգանդի պահանոցի քաղցկեղի նկատմամբ, պետք է ուղ տվել, այսօր ցանկացած կին, եթե ուզում եք իմանա, որպեսզի առողջ երեխա ունենա և ինքը առողջ լինի և ինքը կարողանա անվտանգ ծնդաբերություն ունենալ, պետք է նախորոք հետազոտություն անցնի, որպեսզի իրան որոշակի առողջության մասին ինֆորմացիա ունենա և ինքը պատկերացնի, որ ինքը առողջ է և ինքը առողջ երեխա պետք է ունենալ։ Մենք այդ բոլոր պայմանները ունենք, մենք ունենք նաև հղության ախտաբանության բաժանմունք, եթե հղի կնոջ անհրաժեշտություն կա, մենք այդ բաժանմունքում պարկեստում ենք, հետազոտում ենք, անհրաժեշտության դեպքում անգամ եթե մենք տեսնում ենք, որ երեխան անհաս է, այդ պայմանները, որ մենք այսօր չունենք, մենք այդ հղի կանանց հնարավորության դեպքում առաջարկում ենք պտղի կյանքի շահերի ձեռնելով, եթե 1000 գրամից պակաս երեխա է, որ դա ծնդաբերի ավելի բարձր մակարդակի ծնդատներում, դա էլ բավականին խնդիր է։ Այնպես որ սրանք ընթացիկ հարցեր են, որ տվյալ պահին իրեն լուծումը ստանում է, վաղը ինչ հարցեր կունենանք, ամեն մի տարաշրջան, ամեն մի ժամանակաշրջան իր հարցեր ունեն և քանի մարդկություն կա, քանի ծնելություն կա, յուրաքանչյուր շրջանում մի հատ հարց լինելու է։ Մեր նպատակն է նվազագույնի հարթենք այն վնասները, այն հիվանդացությունն, այն դեպքերը, որոնք կարող են լինել ցանկացած ծնդաբերության շուրջ։ Եվ մենք փաստորեն խոսում ենք ընտանիքի առողջության մասին և գալիս ենք այնտեղ, որ հիմքում կինն է։ Ես ուզում եմ նաև դուք կոչ հնչեցնեք այն տղամարդկանց համար, ովքեր այդ առումով քիչ են մտահոգվում և այլն, այդ շատ կարևոր հարց է, որովհետև կինը միայնակ չի կարող այն ամենայնիվ այս բոլոր խնդիրներին լուծում տալ, պետք է նաև աջակցություն ընտանիքի կողմից։ Շատ կարևոր հարց է, կարծես թե տղամարդիկ մի քիչ անտեսված են առողջապահական տեսակետից, մենք կարծես թե ավելի շատ շեշտադրում ենք կնոջ առողջությունը, բայց մենք ի նկատի ունենք ամուսնական զույգի առողջություն, որտեվ ընտանիքը դա միայն կինը չէ, կինը, ամուսին և երեխաներ, հետևաբար իսկապես տղամարդիկ պետք է մտածեն առաջին իրենց առողջությունը պահպանելու մասին։ Եվ գլխավորապես տղամարդկանց համար այսօր վտանգ է ներկայացնում անխոհեմ սեռական վարքագիծը։ Հատկապես ես չեմ ուզում մեղադրել արտագնա աշխատողներին, աշխատանքի գնացածներին, որ կարող են ունենալ արտամուսնական կապեր, բայց պետք է լինի գոնե անվտանգ, որպես սեռավարակներով և միավով, հա, այդ սպիտ կոչեցալով չվերադառնան Հայաստան։ Դժբախտաբար ձյահի հանրապետական կենտրոնի տվյալներով
գրանցված միավի դեպքերի 53%-ը բաժին է ընկնում արտագնա աշխատանքում գտնվող անձանց, այսինքն ունեցել են անխոհեմ ոչ վտանգավոր սեռական վարքագիծ։ Սա առաջինը, երկրորդը, մեր տղամարդիկ ծխում են շարունակաբար, որը խիստ վնասում է նրանց առողջությանը, բացի այդ, ծխելով ընտանիքում վնասում են երեխաներին եւ կնոջը, որտեղ կինը եւ երեխաները դառնում են пассив ծխողներ։ Մյուս կարևոր հարցը, Հայաստանում բարեբախտաբար ալկոհոլը չի չարաշահվում այդ աստիճանի, ինչպես ասենք Ռուսաստանում կամ այլ երկրներում, այնուամենայնիվ չափավոր ալկոհոլի օգտագործում եւ հատկապես գինի։ Եվ շատ կարեւոր է, որ առողջ ապրելակերպ ունենան, չունենան հիպոդինամիա, ինչ է նշանակում անշարժություն, որովհետեւ մեքենա են վարում բոլորը մեծ մասը, քայլելը քչանում է, տունը վերադառնալուց համակարգիչ, հեռուստացույց, ճաշկերույթ, նստած։ Այսինքն մենք չունենք ֆիզիկական ակտիվություն, իսկ այդ բոլորը տղամարդու համար կարող է հանգեցնել սիրտանոթային համակարգի հիվանդությունների, ճարպակալման, դիաբետի, չնայած սա իմ պրոֆիլի չէ, բայց ես կոչ եմ անում 35-ից 68 տարեկան լոռու ամբողջ ազգաբնակչությանը, որպիսի անցնեն սքրինինգային հետազոտություն։ Պետությունը տվել է այդ հնարավորությունը։ Ինչ է մտնում մեջը, հիպերտոնիայի վաղ հայտնաբերում, այսինքն ձարկերակային ճնշման ճիշտ չափում, արյան մեջ գլուկոզայի մակարդակի որոշում, որպես կանխարգելում շաքարային դիաբետի, եւ եթե ունի բարձր մեծ քաշ, ճարպակալում, գերքաշություն, այլ հետազոտությունների իրականացում։ Հետևաբար անհրաժեշտ է տարին մեկ անգամ դիմել եւ անցնել այս անվճար հետազոտություններով, դրանով իսկ տղամարդը կպահպանի իր առողջությունը եւ իհարկե նաեւ ընտանիքի առողջությունը։ Շատ բարի, եւ խնդիրների դեպքում ուր ենք զանգահարում, որոնք են թեր գծերը, Վանաձոր, եւ եթե ավելի լուրջ է խնդիրը, առողջապահության նախարարություն, խնդրեմ։ Գտնում են բնակչություն շատ իրազեկ։ 52-88-72, մենք պատրաստ ենք իրենց բոլոր հարցերին եւ աջակցել, եւ տալ լուծումներ, եւ լսել, եթե կան առաջարկներ, հաճախ շատ հետաքրքիր նաեւ առաջարկներ են լինում բուժ ծառայություն ստացողների կողմից, որը մենք հաշվի ենք առնում եւ փորձում ենք դրանց լուծումներ տալ։ Մարզում 2-33-99 համար առողջապահության բաժին է մարզպետարանի, այնպես որ դա թերգից է գործում։ Շատ բարի։ Եվ պարոն Ավալյան, սկսենք ձեզանից, ամփոփենք զրույցը, ինչ ունեք ավելացնելու, ինչ դուրս մնաց մեր հասակցությունից։ Նորից եմ ասում, շնորհակալություն այսօրվա հաղորդման համար։ Ես որպես պրակտիկ բժիշկ քիչ առաջ բարձրացած հարցին, որ տղամարդկանց անտեսում ենք, այսօր երիտասարդները բավականին ինձ դուր են գալիս, ինչ պահով, որ շատ ուշադիր են իրենց տանիքի նկատմամբ։ Թվում է, թե 20 տարեկան կամ 25 տարեկան երիտասարդ տղան ուղղակի միայն ուրախանում է ծնունդ ունենալով, երեխա ունենալով, բայց պատկերացրեք, մոտավորապես մի 80% մարդիկ բավականին լուրջ հարգանքով են իրենց տանիքին վերաբերում, ու դա ինձ շատ հաճելի է, եւ ինձ լավ եմ զգում, երբ որ աշխատում եմ նման բնագավառում, այնպես որ տղամարդիկ բավականին լուրջ են իրենց վերաբերում ընտանիքին։ Ես ցանկանում բոլոր կանանց առողջություն, շնորհակալություն եմ հայտնում այն մարդկանց, այն ծնուններին, այն բոլոր հազարավոր ծնուններին, ովքեր առայժմ հարմարվելու մեր շենքային պայմաններին վստահում են իրենց ընտանբերությունը։ Մեկ տարի հետո մենք կունենանք, այո, բավականին շատ լավ, ինչպես ասացիք, լավ ժամանակակից շենքային պայմաններ, եւ կարող ենք ավելի ազատ եւ ավելի անկաշկանդ աշխատել, եւ բնակչությունը եւ մենք բավականին գոհ կլինենք։ Շատ բարի, եւ ձեր ամփոփիչ խոսքը լսենք։ Ես ելեմ կարևորում, որ երիտասարդները այսօր իսկապես շատ ակտիվ են իրենց ընտանիքի առողջությանը վերաբերում, եւ մենք ունենք մայրության դպրոցներ, որտեղ տղամարդիկ կանանց հետ միասին այցելում են, լսում են այդ դասախոսությունները, եւ ես մի կոչ եմ կանեմ, որ երիտասարդ ընտանիքները մինչեւ հղիանալը անպայման դիմեն խորհրդատվության, եւ իրենք կստանան ճիշտ
խորհրդատվություն կօգտագործեն ճիշտ միջոցներ, որպիսի ավելի լավ ունենան առողջ բեղնավորում եւ առողջ երեխայի ծնունդ։ Ինչ վերաբերում է մայրության դպրոցի ֆիլմերին, 5 ֆիլմ է նկարահանվել արդեն Հայաստանում, հայկական մասնագետներ, հայ հղի կանայք, եւ այդ 5 ֆիլմերը տեղադրված են առողջապահության նախարարության կայք էջում www.moham։ Կանոյք կարող են ինքնուրույն ներբեռնել այդ ֆիլմերը եւ տանը դիտել այդ ֆիլմերը, այդ խորհուրդները, քննարկել ամուսնու, ընտանիքի անդամների սկեսրոջ եւ այնտեղ բոլոր հարցերին կապատասխան։ Իսկ եթե հարցեր կծակեն, ուղղակի կդիմեն իրենց կանանց կոնսուլտացիաների։ Շատ լավ, եւ ցես այդ գիրք կար, որի մասին չփոխեցին մի նախադասությամբ մասին։ Գիտեք ինչ, քանի որ այսօր իսկապես հիմնախնդիր է դարրել կանանց կողմից ինքնուրույն հղյության արեստական ընդհատման դիմելը, մենք կարևորել այդ հարցը, տեսեք չափորոշի չենք ստեղծել հղյության դեղորայքային ընդհատման դեպքում բուժօգնության կազմակերպում եւ տրամադրում կլինիկական չափորոշիչ։ Սա մեր բոլոր բժշկական կազմակերպությունների համար է բավարար չափով տպագրված եւ կտրամադրվի իրենց, որպեսզի իրենք նույնպես բոլոր մեր մանկաբարձ գինեկոլոգները տիրապետեն մեթոդաբանությանը եւ ճիշտ կատարեն դեղորայքային ընդհատում։ Մի անգամ եւս, հարգելի կանայք, խուսափեք անցանկալի հղիությունից, ճիշտ օգտագործեք հակաբեղնավորիչ միջոցներ, բայց եթե կունենաք անցանկալի հղիություն, ինքնուրույն մի դիմեք դրա ընդհատմանը, դիմեք բժշկական կազմակերպություն, լավ վերարտադրողական առողջություն եւ մեծ թվով երեխաներ ընտանիքներին։ Շատ շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, մենք խոսեցինք այն մասին, որ Վանաձորում կառուցվում է ծննդատուն, ես այժմ առաջարկում եմ դիտել այդ մասին տեսանյութ, իսկ ես հիշեցնեմ զրուցակիցներիս առողջապահության նախարարության մայրական եւ վերարտադրողական առողջության բաժնի պետ բժշկական գիտությունների դոկտոր Գարանե Ավաքյան եւ Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի վարիչ Լոռու մարզի գլխավոր մանկաբարձգինեկոլոգ բժշկական գիտությունների թեկնածու Արամ Ավալյան, առողջ եղեք եւ մնացեք հաղորդությամբ։ Վերջին տարիներին Հայաստանում մեծածավալ շինաշխատանքներ կարծես թե չեն իրականացվում, ոլորտը կաղում է պայմանավորված մի քանի գործոններով, դրանցից գլխավորը ներդրումների բացակայությունն է, սա մեծ հաշվով ընդհանուր պատկեր կազմելու համար։ Առանձին դեպքերում, սակայն, բարեբախտաբար ամեն ինչ կարգին է, Տաշիր բարեգործական հիմնադրամի տրամադրած միջոցներով շարունակվում է Վանաձորի բժշկական կենտրոնին կից ծննդատան շինարարությունը։ Կարծես 3 էր ամայի տարածություն, հողային աշխատանքներ ու հույս, որ Լոռու մարզ կենտրոնը վերջապես կունենա մայրացող հայուհիների արժանի ծննդատուն։ Վանաձորի ծննդատան մասին կլռենք, այնտեղ մեղմ ասած գրեթե ոչինչ չի համապատասխանում ստանդարտներին, ավելին շատ հեռու է համապատասխան լինելուց, խոսքն իհարկե շենքային պայմանների մասին է։ Այս դեպքում էլ անտարբեր չմնացին Սամվել և Կարեն Կարապետյանները, արդյունքը արդեն կանգուն շենքն է և շինարարի խոստումը, որ կառույցը պետք է համապատասխանի անհրաժեշտ բոլոր չափորոշիչներին, դրա համար Կարապետյանների ընտանիքի ներդրումը կբավականացնի ու դեռ ավելին։ Լոռու մարզում առողջապահության ոլորտի գլխավոր պաշտոնյան չի թաքցնում ուրախությունը, խնդիր նորակարգային էր, պահանջվող լուծումը պետք է հրատապ լիներ։ Խիստ անհրաժեշտություն առաջացավ, որպեսզի Վանաձոր քաղաքում կառուցվի նոր ծննդատան մասնաշենք, այսինքն նոր բժշկական կենտրոն, դրանից նաև ծննդատան, որի կազմում նաև ծննդատան մասնաշենք, եւ ծրագրերի քննարկման ժամանակ կառավարությունում Կարապետյան ընտանիքի կողմից առաջարկություն արվեց եւ հետագայում դա իրականություն դարձավ Վանաձորի բժշկական կենտրոնում կենտրոնի ծննդատան մասնաշենքի շինարարության աշխատանքները, ողջ գումարը ծննդատան մասնաշենքի եւ շինարարության եւ հագեցման եւ բժշկական սարքավորումներով հագեցման գումարը տրամադրվում է Կարապետյան ընտանիքի կողմից։ Ծննդատան շինարարությունն ավարտական փուլում է առողջապահության ոլորտի ներկայացուցիչները ամենօրյա ուշադրության կենտրոնում են պահում ընթացքը, ուրախանում ամեն դրվող քարի ու մայրացող կանանց գալիքի համար։ Երբ որ պատրաստ կլինի ծննդատան մասնաշենքը, մենք կտեսնենք ինչ գեղեցիկ աշխատանք է եւ ինչ գեղեցիկ կառույց է դա լինելու, եւ հիմնական շինարարական աշխատանքների մասը արդեն ավարտական փուլում են։ Ես համոզված եմ, որ հաջորդ տարի արդեն ծննդատան մասնաշենքը վերջնականապես պատրաստ կլինի։